Բարձրալի ծածկոցի տակ բնակվողը ամենակարողի շուքի տակ է հանգստանում։ Գիտես, երբ որ մենք նրա ծածկոցի տակ ենք, մենք ապահով ենք։ Պատկերացրեք, ես հիմա այստեղ կանգնած նրա ծածկոցի տակ եմ։ Ինչ է, մտածում եք հոգսեր, խնդիրներ, պրոբլեմներ չունեմ։ Ունեմ։ Ծածկոցից դուրս լինող մարդը նույնպես ունի հոգսեր, խնդիրներ, պրոբլեմներ։ Գիտեք իմ ու նրա տարբերությունը որն է։ Որ ես պաշտպանված եմ, ես նրա ծածկոցի տակ եմ։ Որ այո կգան պրոբլեմներ, այո կգա հիվանդությունը, խնդիրները, հոգսերը, ամեն տեսակ դժվարությունները, բայց ես պաշտպանված եմ, որովհետև ես նրա ծածկոցի տակ եմ։ Ես չեմ թուլանա, ես չեմ թերահավատի, որովհետև ես նրա ծածկոցի տակ եմ, որովհետև ես գիտեմ, որ ինձ զորացնողը, ինձ բժշկողը, ինձ իմ տարբեր իրավիճակներից հանողը Աստվածն է։ Նա է, որ քեզ այսօր կբժշկի, նա է, որ այսօր քո հարցերին պատասխան կտա, նա է, որ քեզ ամեն դժվար իրավիճակից այսօր կարա հանի։ Իսկ երբ որ մի փոքր ծածկոցից դուրս են գալիս, նորից հակառակորդի նետերը գալիս են, հարձակումները գալիս են, բայց ես արդեն պաշտպանված չեմ, որովհետև դուրս եմ եկել նրա հովանավորությունից, դուրս եմ եկել նրա ծածկոցից, նրա ներկայությունից։ Դրա համար աշխարհիկ մարդիկ, նրանք, ովքեր իրենց կյանքը դեռ չեն տվել Աստծուն, նրանք տարբեր տեղեր են փնտրում իրենց հույսը, նրանք պաշտպանություն չունեն։